երկայնամտություն ունեցողի և չունեցողի մասին։ Իրավի երանյալ ենա, ով երկայնամտություն է վաստակել, քանզի Սուրբ Գիրքն էլ կովապանում նրան ասելով. Համբերադար մարդ նոժդված է մեծ խոհեմությամբ, Արագած 14:29. Եվ ի՞նչն է դրանից կերատասելի. Երկայնամիտը մշտապես ուրախության, զվարթության, հափշտակության մեջ է, քանզի ավավինում է Աստծուն. Երկայնամիտը հեռու է սայրույթից, քանզի ամեն ինչի թիմանում է. Երկայնամիտը շուտ չի փորփոխվում, շուտ չի զայրանում, չի թիմում վերավորանքների, հեշտ չի դրվում բարապ զրույցների, եթե վիրավորված է, չի վշտանում, դիմատրողներին չի հագրակվում, բոլոր գործերում ամուր է, շուտ չի դրվում խապեության, հակպատ չէ պորպոգվելու, վշտերի մեջ բերգրում է, ամեն բանի գործի վարժվում է, ամեն ինչից դժկո, մարդկանց ամեն ինչում գոհացնում է, երբ հրամայում են, չի հագաճարում, երբ թիտողություն են անում, չի մրայլվում, բոլոր դեպքերում իր համար բուժում է գտնում երկայնամտության մեջ։ Երկայնամտություն չունեցողների մասին։ Ում մեջ երկայնամտություն չկա, նա հեռու է նաև համբերությունից, քանզի երկայնամտությունից զուրկը հեշտությամբ շեղվում է ուղուց, պատրաստ է փորփոխվելու, շուտ է պրնգվում և վեճը սկսում, եթե վիրավորված է, ինքն էլ վիրավորում, եթե նեղացած է, ինքն էլ նեղացնում, վիճում է ոչ մի գործի չծարայող բաների շուրջ, նրա գործերը և աշխատությունները ցիրուցան են լինում, ինչպես դերևները կամուց, նրա խոսքը հաստատուն չէ, առակորեն մի բանից դեպի մյուսն է թռչում։ Ում մեջ երկայնամտություն չկա, նա հեռու է հաստատունությունից, քանզի շատ շուտով փոփոխվում է։ Նա խելամտություն ցերկ չի բերում, ընկերանում է անպարոյականի հետ, ժամանակ անցկացնում չարախոսի հետ, օգնում է վիրավորողին, քաղտնիք չի պահում, պատրաստ է ամեն մի խոսք հայտնել իլուր ամենքին, և ինչ կա դրանից ավելի չարապաստիկ։ Օրվա ընթերցված Եզեկիելի մարգարեությունը 3:16-19. 7 օր հետո դերը խոսեցավ ինձ հետ ու ասաց. Մարդու որդի, ես քեզ թեթ կարկեցի Իսրայելի այդ տանը, դու ինձնից պատկամներ ես լսելու և իմ անունից սպառնալու ես նրանց, երբ անորենին ասեմ, ըստույք պիտի մերնես, դու այլևս չես զգուշացնելու նրան, ոչ էլ ասելու ես անորենին, որ զգուշանա, հետ դառնա իր չար ճանապարհից ու ապրի, այդ անորենն անորենության մեջ է մերնելու, և նրա արյունը քեզնից են պահանջելու, իսկ եթե դու անորենին զգուշացնես, ու նա հետ չդառնա իր անորենությունից և իր ճանապարհից, այդ անորենն իր անորենության մեջ է մերնելու, իսկ դու քեզ հրգել ես։ Մեր առաքելությունը օժանդակելու համար սխմել այստեղ, գայքեջ այցելելու սխմել այստեղ, բաժանորդագրվելու կամ աղոթքի խնդրանքի համար սխմել այստեղ, Աստված օրհնե հայ եկեղեցին։